շատ հեռու չեմ էլի, բայց չեմ կարող կողմնորոշեմ ինչ է։ Այս իրականում շատ նոր բան է, Հայաստանում առաջինն է ու ընդհանրապես աշխարհում շատ քիչ կան այս տեսակ բաներ, ինքը գիտարձան է, այսինքն գիտական արձան եւ ինքը ներկայացնում է ձայնի տարածման հատկությունները։ Հիմա տեսնում եք, այստեղ կա երկու ափսե, իրանք ունեն պարաբոլի տեսք։ Յուրաքանչյուր ափսեի մոտ նստում են մեկական մարդ եւ իրենք սկսում են իրար հետ խոսել։ Եթե տեսնեք, այնտեղ կլոր բաներ կան, որի մեջ պետք է խոսեն։ Նոր քիչ առաջ ինչ-որ բան զգացի, բայց որ մինչև ձեր ստեղ ներկալնել է 3 միսոր, ասում էի, ոչ մի բան չէի։ Ինքական նոր ենք սարքում, այսօր արդեն վերջնական սարքված է։ Ձեր ասած արդեն ընդունեցի արդյոք։ Ես ամեն ինչը աշխատում եմ ֆիզիկայի ինստիտուտում ինքը։ Արդեն ես պատկերացի որտեղ է։ Հաստատեց Շերանը, չէ՞ Ֆիզիկա որ ես ասեցի ես չասի։ Գերմանիա կգնա ասպիրանտուրա սովորելու 2 օրից գնում։ Ավելի լավ բան է։ Հայաստանի համար կանի շատ լավ բան։ Ինչը որ հայության համար շատ օգտակար։ Ես ուրախ կլինեմ, որ այստեղով շատ ասեք, տեսնենք ինչ Ես ամեն օր բոլորին բացատրեք ոնց է հայլի մեջ է։ Բացատրեմ։ Որտեղ թորներից հետ անցա, ասին պապի, բացատրա պապին շատ կներեք։ Անգրակ այդ փիլոյի նման ինքս անցա։ Ու տղա երեխեք են պրիտոմ իրեքը, իրեքից ասին պապ այդ քեզ իշխեց, դու ինչ բան չես խոսում։ Այ բալա, որ ես չեմ հասկանում, թե ստից ինչ խոսում։ Կան մարդիկ, չէ՞ որ ստից կրակում են։ Երեխեքին խապում են, շեղում են։ Ես այդ հայսոթը չունեմ։ Անես որ լավ մնացեք, ասված բոլորիդ հետ, նույնիսկ քո հետ որ Գերմանիայում քեր կախին բաներ իմանալը քաշիկես ես։ Շատ չթողես նրանց։ Լավ մնացեք։ Սևանից եք դուք։ Ես եկես այն ճյուղից, Լճաշենից։ Ալյան, լսեցի։ Ահա։ Լուսացավ, անուն նստվեց։